չմոռանաք լայք եւ սաբսկրայբ անելու։ Դիտենք։Շնորհակալություն հայտնել, որ մեզ ընդունել եք իր հյուրցեզ մոտ։ Մենք եկել ենք այստեղ, որ մեր Տիդանգյունից ավելի ճանաչենք ձեր դպրոցի մասին, ավելի մոտիկից ճանաչենք, բայց նախքան դպրոցին շուտ զրուցելը, ուզում ենք մի քանի հարցով մի քիչ ձեր մասին իմանալ։ Երբ հայտնաբերել եք ձեր մեջ, ասենք, բարի արվեստը, և քանի տարի է արդեն սովորում եք սպավում եք կամ բարով։ Ես սկսեմ այն փաստից, նախ ես եմ շնորհակալ, որ գտել եք ճիշտ գալ իմ դպրոց, վերցնել մեզանից ինչ-որ ինֆորմացիաներ, ոնց ենք սկսել, ոնց ենք աշխատում, ինչի համար շատ շնորհակալ եմ ձեզ։ Իսկ ձեր հարցին կպատասխանեմ, որ 7 տարեկանից հաճախել եմ Փարի ու ստիպելով են ինձ տարել Փարի, եթե ճիշտ ասեմ, չէի սիրում Փարել մինչև 12 տարեկան, իսկ 12 տարեկանում արդեն երբ սկսեցի գիտակցելով, հա, այդ ամեն ինչին մոտենալ, ոչ թե մանկական ուղակի Փարի գնալ, 12 տարեկանում հասկացա, որ այդ այն աշխարհն է, որտեղ որ ես պետքա լինեմ միշտ, քանի դեռ կարող եմ, պետք է լինեմ այդտեղ, ու մինչ այսօր ինձ մոտ ոչինչ չի փոխվել, ես դալիճում լինում եմ փորձին, փորձաշորով, հա, այսպես ասեմ, համազգեստով։ Ուրախ եմ, որ ընտրել եմ այս ճանապարհը շատ։ Այսպես կարող եմ ասել, իմ հիշողության մեջ Փարը միշտ ինձ հետ է, ինձ տանող ճանապարհը դա է։ Ես ճիշտ այդ մեկը դարձեի, իմ երկրորդ հարցումս մի քիչ կապվել էր առաջին հարցի հետ, որ ինչ է Փարը ձեզ համար, այսինքն ինչ է կոնկրետ Փարը ձեզ համար, կյանքի մեջ ինչ նշանակություն ունի։ Իմ առավոտնա, ցերեկնա, երեկոնա, ամեն ինչն է ինձ համար, այդպես կարող եմ պատասխանել, քանի որ ունեմ անձնական կյանք, այսպես ասեմ, ընտանիք, ապրում եմ ծնողներիս հետ, եթե չհաշվեմ այդ ամեն ինչի, ինչ որ իմ ընտանեկան կյանքը, իրոք ինձ մոտ առավոտ ցերեկ գիշեր, պար, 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 դպրոցը, պարը, աշակերտները, դրա համար ես կարող եմ վստահ ասել, որ ամեն ինչ։ Իսկ երբ եք հայտնաբերել այրա, ասենք, դպրոցի հիմնադրելու այդ միտքը։ Ուրեմն 2010 թվականին այնպես ստացվեց, նախքան այդ ամենը ստեղծել այրա արվեստի դպրոցը, ես աշխատել եմ, դասավանդել եմ, ինքս սպարել եմ Փարի պետական անսամբլում, այդտեղ ստուդիայում, հա, ճանապարհս մեծ է եղել անցած, 2010 թվականին որոշեցի, որ պետք է բացեմ Փարային խումբ, որը պետքա լինի իմը։ 2013 թվականին ստեղծվեց մեզ մոտ թատերախմբի գաղափար, որ ինչի՞ չէ, եթե պարողները բեմ են դուրս գալիս, իրանց պետքա միմիկաներ էլ, չէ՞, որ իրանք ճիշտ աշխատեն, ու հասկացանք, որ այդ հարցում ես կարող օգնի թատերախմբի առկայությունը մեր մոտ, ու բացվեց թատերախումբ, որը շատ բավականին լավ աշխատեց, որը գեղարվեստական ղեկավարը Նորայինա Եղյան,
շատ օգնեց, ու այդպես աստիճանաբար հասկացանք, որ դա միայն պարային գծով պետք է չլինի, այլ պետք է լինի արվեստի մի դպրոց, ու գնալով մեզ որ ճյուղերը զարգացան։ Ես Արաքս Խաչատրյանն եմ, ավարտել եմ Թատերական ինստիտուտը որպես բարերվեստի ռեժիսուրայի մասնագետ, այսինքն որպես բալետմեստեր, եւ հետո մագիստրատուրան արդեն սովորել եմ Մանկավարժական ինստիտուտում, համալսարանում, որպես արդեն մանկավարժ, որովհետեւ երեխաների հետ շատ կարեւոր է հենց մանկավարժի կրթություն ստանալը, եւ իմ կարծիքով ամեն երեխային պետք է մոտենաս որպես յուրովի, որպես, չգիտեմ, ամեն մեկը տարբեր են, եւ շատ կարեւոր է մանկավարժի կրթություն ստանալը։ Այստեղ աշխատում եմ արդեն 1.5 տարի, դասավանդում եմ դասական պար եւ հայկական պարավոճերում եմ։ Իմ համար ես գնում եմ մնացած տեղերը որպես աշխատանք, իսկ այստեղ գալիս եմ որպես ընտանիք։ Ինձ թվում է դա երկար եւ շարունակական աշխատանք կլինի, ոչ միայն աշխատանք, այլ նվիրված ոնց որ ընտանիքի համար ինչ որ բան անես։ Դա ես չեմ ասում, որ սա աշխատանք է։ Սա ուղղակի այդպես է։ Ես ընտրել եմ բարը, քանի որ իմ մայրիկ ուզեցի, որ ես կան բարի եւ ունեմ նա մեծ հաջողություններ։ Քեզ շատ ով կաչել է դրել։ Իմ մայրիկը։ Իսկ քանի տարի է արդեն սովորում։ Ես 4։ Դասավանդում եք նաեւ ճյուղեր պարային, որոնք կան կովկասյան պարեր, բրեյքդանս, այսպես ասեմ, ես մոտ ոչ միայն մի ուղղվածությամբ է պարերը գնում, այլ տարբեր ուղղվածությամբ ունենք։ Ու այդպես 2010 թվականից ստեղծվել է ու միջև օրս միայն գնում ենք առաջ ու առաջ։ Իսկ ինչու համար անվանել եք դուք այսինքն արիերա, ինչա դա նշանակում։ Ուրեմն 2010 թվականի, երբ որ բաց որոշեցի խումբ պետքա բացեմ, Սոֆի Մխեյան, իմ լավագույն ընկերներից, շատ էի մտածում, թե ինչ պետքա լինի մեր խմբի անունը, ու չէի գտնում։ Նույնիսկ 2 տարի մենք աշխատել ենք այդպես, խմբի անունը դեռ վերջնական չորոշված, նույնիսկ ունեցել ենք համերգներ, երբ որ Արամեն, Սոֆին, մեզ բեմ են հրավիրել բարելու, ու քանի որ խումբը չունի անուն, ասում են կանչենք բեմ մեր լավագույն ընկերներին, որոնք կմիանան մեզ եւ այլ եւ այլ։ Իսկ 2011 թվականի վերջում, 12 թվականին Նազենին Հովանեսյան օգնեց ԱԵՌ-ը, որպես որ գրվում է Ա գծիկ ԵՌ-ը, ան որպես առաջին ԵՌ-ն դարաշրջան, ինչի համար շնորհակալ եմ իրենց շատ, Սոֆի Մխեյանին եւ Նազենի Հովանեսյանին, որոնք ինձ օգնեցին վերջնականապես անվանել։ Մեզ մոտ դասավանդում է The Holy դասերել ունենք, որտեղ դասավանդում է Ջոնին Հովանեսյան, տաղանդավոր իմ շատ լավ ընկեր։ Ջոնի Հովանեսյան, Այրա Արցկոլի առընթեր, Ջոնի Ստրամ ստուդիոյի ղեկավար։ Միջնակարգ դպրոցից ուսումից բացի սովորել եմ նաև Հայաստանի պետական մանկավարժական համալսարանում, որպես ժողովրդական գործիքների նվագախմբի ղեկավար։ Իսկ խումբը բացել ենք, ստարտը տվել ենք 2015 թվականին։ Իմ ընկեր Ծովինար Ջիլավյանը շատ նպաստեց դրան, որովհետև ես ինքս ճիշտ չէի համարում դեռ բացելը, սկսելը այդ գործունեությունը, բայց իրաջանքերի շնորհիվ բացեցինք ու արդարացրեց իրեն։ Մանկուց ի վեր սիրել եմ այդ գործիքը, շատ-շատ իմ տանն է նվագող կար, պապիկս նվագում էր, ընդհանրապես հարվածային գործիքների հանդեպ շատ մեծ սեր եմ ունեցել այդ մանկուց։ 3 տարի է հաճախում եմ Ջոնի Հովանեսյանի մոտ The Holy դասընթացների։ Ինչու The Hole, որովհետև ավելի հոգեհարազատ երաժշտության երաժշտական գործիքներից հենց The Hole-ն էր։ Մինչ այդ երաժշտական դպրոց եմ ավարտել, բայց այդ շրջանը չի եղել լուրջ ուսումնասիրելու շրջան, բայց երբ որ որոշեցի, որ մասնագիտությունս պետք է The Hole-ը հար լինի, այդ իսկ պատճառով եկա այս դպրոց, եւ ուսանել եմ շատ դպրոցներում, որպես ուսանող, որպես աշակերտ,
բայց Ծովինար Ջիրավյանի ջանքերի շնորհիվ որոշեցի, որ պետքա արդեն իմ անձնական խումբ ունենամ եւ ստացվեց բարգացում։ Ուրեմն առաջի աշակերտը եղել է եղբայրս, բայց իրենից հետո արդեն մոտավորապես 80 եղբայր ունենք մենք այստեղ։ Ինձ փոքր մասը հիմա դասը անում, կարող ենք ուկտրել, ակտրել։ Մենակ շատ լավ հիշում եմ այդ օրը, երբ որ ես մտա դալիճ, ես մենակ էի դալիճում ու այսպես պարզ ասեմ, հա, դե 22 տարեկան ես, չգիտես ոնց պետք անես այդ ամեն ինչը, մտել եմ, նայում եմ աջ, նայում եմ ձախ ու ասում եմ, ես արդյոք կարամ ես ամեն ինչ անեմ, ու իմ կյանքում ամենակարևորագույն հարցերի ժամանակ ես խորհրդակցում եմ հայրիկիս հետ, ասեցի, պապ, որոշել եմ, ասես, դե եթե որոշել ես, որոշումդ չխախտես, գնա դու կարաս։ Ու այդպես դուրը բացել եմ ու մենակով մտել եմ։ Իսկ այսօր այստեղ Արարցկուլում դասավանդում է 12 ղեկավար, այսպես կարող եմ ասել։ Շատերն են ցանկություն ունեցել այստեղ բարուսույց որպես, կամ չգիտեմ, օգնական կան, կամ պրակտիկաներ կան, ինձ համար մարդու տեսակը շատ կարևոր է։ Եղել են աշխատողներ, որ աշխատել են, հետո հասկացել են, որ չէ, իրանք են չեն, որը որ ընտանիքին կարող են մեր ընտանիքում այո պատկանել, ուղղակի իրանց հետ համագործակցությունը ավարտվել է։ Իսկ հետագայում նույնիսկ 12-ը կարող են դիմել 22, միայն սիրով ուրախ կլինեմ։ Բոլոր պարավոճերին էլ ծանոթանում ենք, սովորում ենք, թե հայկական, թե լատինո, հիփ-հոփ, վրացական, ու իհարկե հայկականը թերևս ամենակարևորն է, որովհետև թե առիթների ժամանակ ինչ-որ միջոցառումների, թե լինում են դրսում ինչ-որ, երբ որ ներկայացնում ենք ու մեր պարն ենք փորձում ներկայացնել, կա արտասահմանցիների շրջապատում ճիշտ պարել, գրագետ պարելը շատ կարևոր է, ու շատ ուրախ եմ, որ այստեղ շատ լավ սովորեցնում են հայկական պարերը։ Եվ ընդհանրապես բոլոր պարերն էլ կարևոր են, էլի, եւ երաժշտությունը միանում է, ու դու գիտես, որ այս երգի տակ կարող ես այս պարը պարել եւ այլն, այսինքն Հայաստանից դուրս աշխատանքներ արել եք կամ Այո, Հայաստանից դուրս եւ մեր մանկական, հա, երեխաների հետ ենք ունեցել շրջագայություններ, Բուլղարիա ենք ունեցել, Վրաստան ենք ունեցել, որ փոքր երեխեքի հետ, նույնիսկ այս անցած տարի ամռանը ես ընկեր Ջոնին իր դհոլ նվագող 80 աշակերտներից մի քանիսը ընդգրկված եղել ենք Վրաստանում համերգներով, գրամպրիով հետ ենք վերադարձել, ու ունենում ենք արդեն այսպես մեր լեզվով ասած սաստավով, հա, մեծերով, որոնք որ աշխատանքի են գալիս այստեղ, բազմաթիվ աշխատանքներ ենք ունեցել դրսում, թե դրանք կլինեն Դուբայում, թե կլինեն Ռուսաստանի տարածքներում, լինում է, որ դուրս են գալիս եւ աշխատում։ Շատ եմ սիրում, որ 2013 թվականին մենք արժանացել ենք տարվա լավագույն խումբ, դա ինձ համար շատ կարևոր էր ու ինձ շատ ուժ ա տվել էս ամեն ինչը։ Երբ որ գնահատում եմ քո աշխատանքը ու դու հասկանում ես, որ այդ ամեն ինչը ինչ-որ կեղծավոր ճանապարներով չի, այլ զուտ քո աշխատանքովը, դա քեզ միայն ստիպում է, որ դու էլ ավելի ձգտես դեպի առաջ ու քո խումբը ունենալով տարվա լավագույն կոչում պիտի միայն առաջ գնա։ Սա ստացել եմ մենահամերգների առաջին մենահամերգի ժամանակ, երբ որ ինսաները արել էին ինձ անակնկալ, նման բաներ կա, չէ՞, որ ասում են երկնքում քո անունով աստղում ես, ինսաները արեցին, շատ եմ սիրում ես նվերս, իմ անունով աստղում եմ երկնքում։ Սունեմ
մի խումբ, որոնք որ իմ առաջի սաներն են եղել, ես իրանց ասում եմ միշտ ու շատ սիրում եմ ձեզ, դա կարկախոսն է, իրանք 9 տարի ինչ խումբս գործում է, իրոք այն երեխաներ, որոնք այո 9 տարի է հաճախում են իմոտ, այսպես հետաքրքիր նվերներով. Այո. Ինչ ուզում եք ասել այլատբրոցի մասին, այլատբրոցի սաններին, աշակերտներին, երեխեքին, աշխատողներին, ինչ նամակ ուզում եք անել, վերջ ավելի մտերմի կզրուցեն։ Ուրեմն, երբ որ մեզ մոտ համերգները կազմակերպվում է, միշտ պետք է, որ կարգախոս ունենանք համերգի։ Ես ինքս չեմ սիրում, հա, ինտերվյուներ խոսել, ես սիրում եմ աշխատել, բայց վերջերս ունեցանք համերգ, մենա համերգ, այդ օրը, որ գրվում էր, ինչ պետք է խոսանք, ինչ պետք է խոսանք, այն որ ասում եմ սրտիս խորքից եկա մի արտահայտություն, որ իմ վաղվա օրը նորից ձեզ հետ է, այսինքն ես վստահ եմ, եթե ես վաղը արթնանալու եմ, ուրեմն այդ վաղվա օրս նորից ամեն ինչ լինելու է դպրոցում։ Ես սիրում եմ իմ գոհեկաներին, շատ ուրախ եմ, որ մեծ ընտանիք ենք մենք, հա, ընտանիքները լինում են 4-5, մեզ մոտ 12-ն ենք, ու շատ սիրում եմ իրան, շատ սիրում եմ իմ աշակերտներին, ուրախ եմ, որ իրանք ընտրել են հենց այս դպրոցը, որտեղ որ գալիս են, ու նորից կրկնում եմ իմ վաղվա օրը նորից ձեզ հետ է։ Շատ շնորհակալ ենք։ Ձեզ եմ շնորհակալ։